Ես միշտ ասում եմ, կնոջ մեծագույն թշնամին հենց ինքը կինն է։ Եւ այդ կանայք են մեծացնում եւ աբյուզերների, եւ դաժան տղամարդկանց, ու այն կանայք, որոնք իրենց կյանքում երջանիկ չեն, ցավով եմ նշում, իրենք շատ դժվար են տեսնում, երբ մեկ այլ կին սիրված, ընդունված է իր ամուսնու կողմից, ամուսինը աջակցում է եւ այնքան մեկնաբանություններ եմ ստացել, ոնց է ամուսինդ քեզ դիմանում, ոնց ես այդ խղճին օգտագործում։ Այնինչ իմ ամուսինը իմ երկու թևերն է, որը ինձ ամեն հարցում, թե հեյթերների ատակաների ժամանակ, դու ամենալավն ես, դու հիասքանչ ես։ Երբ որ ասում եմ խոր թմբլիկացել եմ, գրում են, բայց դա քո պլյուսն է, բայց դու տենց շքեղ ես, ու այդ աջակցությունը ահռելի հենց զայրույթ է առաջացնում այն կանանց մոտ, որոնք չունեն այդ իրենց կյանքում, բայց ես միշտ ասում եմ, դուք եք ընտրում ձեր կողակցին։ Եթե ձեր կողակիցը աղջի հլը արի ստեղ արտահայտությունը ասողն է, դա ձեր ընտրությունն ա եղել։ Դուք եք իր մեջ տղամարդ տեսել, դուք եք համարել, որ ինքը առնական ձեր են երազանքների տղամարդն է, հիմա քաղում եք այդ պտուղները։ Չէ, ես ընտրել եմ ուրիշ հատկանիշներով։